ծրագիրը ծրագրին նպատակն էր մարզային երիտասարդության կարողությունները զարգացնել մարդու իրավունքների ոլորտում եւ նրանց նաեւ ոչ միայն մարդու իրավունքների, այլեւ ժողովրդավարության, իրավական պետության հասկացությունները նրանց հետ քննարկել եւ արդյունքում նրանց հմտություններ տալ նաեւ իրականացնելու մարդու իրավունքների հետազոտությունները իրենց քաղաքում կամ իրենց մարզում, ինչպես նաեւ ընտրությունների ժամանակ լինել դիտորդ, անաչառ, օբյեկտիվ դիտորդ, այսպես ասենք, նրանք իրենց մարզերում ընտրեցին հրատապային հարցերը, որոնք համարում էին, որ շատ կարևոր են իրենց մարզերի համար, եւ իրականացրեցին այդ հետազոտությունները եւ գրեցին փոքրիկ զեկույցներ իրենց հետազոտությունների արդյունքում, եւ նաեւ այդ զեկույցները այսօր եւ մինչ այսօրվա ներկայացումը եւ դրանից առաջ եւ դրանից հետո նրանք պետք է կարողանան համագործակցելով տեղական կառավարման իրենակառավարման կառույցների հետ այդ ոլորտները շտկել։ Որ խնդիրներն են, որ մարզի բնակիչներին անհանգստացրել է եւ նրանք դրամատին բարձրաձայնել են։ Բազմաթիվ խնդիրներ, եւ աղբի խնդիրը կա, եւ աղբանության խնդիրը կա, եւ բանկարտության խնդիրը, բազմաթիվ խնդիրներ։ Դուք գոհ եք ստացված արդյունքից, հա՞։ Ես ճիշտ ասած, այսպես կասեի, շատ ավելի լավ կլներ, որ իրենք ներկայացնեն եւ իրենք ասեն ինչքանով են գոհ։ Ես կարծում եմ, որ բավականին հետաքրքիր աշխատանք եղավ եւ նրանք նույնպես գոհ են եւ մի բան էլ կուզենայի ավելացնել, որ մենք բազմաթիվ այդպիսի դասընթացներ ենք անցկացրել Հայաստանում եւ մենք ունենք մեծ ցանց կամավորների, եւ եթե որ անհրաժեշտություն է լինում Հայաստանում, ամբողջ Հայաստանում որևէ ոլորտում անցկացնել հետազոտություն, ապա այդ ցանցը միանում եմ ես, եւ այս տեսակետից ես կարծում եմ, որ նույն այս մասնակիցներ, այս ծրագրի մասնակիցներից թերեւս ոչ բոլորը, բայց շատերը նույնպես կդառնան մեր ցանցի անդամներ։ Մենք ուզում էինք երիտասարդների կարողությունները ուրեմն զարգացնել, հիմնականում մարզային երիտասարդների։ Մենք Հայաստանի հետազոտության կոմիտեն այնպիսի ծրագրեր է իրականացնում, որ ընդգրկված են եւ Երևանից եւ մարզերից, ուրեմն մեր մարզային կամավորներից շատերը իրենց տարածաշրջաններում ստեղծել են հասարակական կազմակերպություններ, ու մեր հիմքը դրեցինք այդ հասարակական կազմակերպությունների միջոցով իրականացնել տվյալ ծրագիրը, եւ դրա հետ կապված ուրեմն հոկտեմբերից է սկսվել 2018 թվականից առաջին նպատակը նա էր, որ իրենց կարողությունները զարգացնել մարդու իրավունքների խտրականության, իրենց կարևոր դերը ընտրությունների հարցում, որ ժողովրդավարության զարգացման գործում մեծ դեր ունեն կայացմանը Հայաստանում ժողովրդավարության, եւ այդ պատճառով ուրեմն առաջին նպատակը դա էր, որ պետք է կարողություններ զարգացնենք, հետո որ իրենք մասնակցեն ընտրական գործընթացին, այսինքն մենք սպասում ենք պետք է լինի ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, ու դա սպասում ենք, որ շատ ուշ կլինի, եւ ուրեմն առաջինը սկսեցինք արտահերտ ընտրություններին երիտասարդների պատրաստումը, դասընթացներ հենց տեղերում, տարածաշրջաններում, դա Սիսիանում էր, Սիսիանի Հելսիկյան ակումբի հետ, ճամբարակում նրան հատիկ համայնքային զարգացման ուրեմն հիմնադրամի հետ, դա Մասիսում էր կանաչ Մասիս ՀԿ-ի հետ, իսկ նաև Գյումրիում ուրեմն Խորանարդ հասարակական կազմակերպության հետ։ Պատերացրեք, ամեն տարածաշրջան գրկվել են 35-ից 40 երիտասարդներ, այդ 35-ից 40 երիտասարդների հետ կապված անցկացրել ենք հենց տեղերում, այսինքն շրջաններում վերապատրաստման դասընթացներ, պատրաստել ենք դիտորդներ, եւ հաջորդ էտապում իրանք կատարեցին դեկտեմբերին արտահերտ ընտրությունների դիտորդությունը հենց իրենց տարածաշրջաններում, յուրաքանչյուրը հավանաբար ամեն մի տարածաշրջանում 15-17 տեղամաս էր, եւ զեկույց դրանից հետո
փոխվեց մարտավարությունը։ Արդեն որոշեցինք բոլոր այդ տարածաշրջանների երիտասարդներին միացնել յուրաքանչյուրից 8 հոգի եւ միացյալ փորձ փոխանակման հետ կապված անցկացնել արդեն մարդու իրավունքների կրթության մոնիթորինգի հասկացողության շահեր պաշտպանության վերաբերյալ դասընթաց միացյալ այդպիսի 3 դասընթացներ անցկացրեցին։ Եվ բայց խնդիր ինչ էր դրված։ Իրենք սովորեցին ինչպես բացահայտել իրենց համայնքներում համայնքային շահ ներկայացնող խնդիր ու դրա ուղղությամբ կատարեն մոնիթորինգ ուսումնասիրություն ու գրենսեգուսներ, եւ այսօր դուք ականատեսը կլինեք, որ այդ ստացված դիտելիքների շնորհիվ իրենք ուրեմն կատարել են ուսումնասիրություն իրենց համար առաջնային խնդիր իրենց համայնքում, եւ այսօր ներկայացնելու են այդ բացահայտված խնդիրները եւ առաջարկություններ կանեն որոշում կայացողներին, որպեսզի լուծեն այդ խնդիրները։ Խնդիրներ են իրենց մտահոգությունը։ Գիտեք, մտահոգությունը հետաքրքիր էր, որ իրենք քննարկել են հիմնականում բնապահպանական խնդիրներ են, աղբահանության հետ կապված, խաղահրապարակների հետ կապված իրենց տարածաշրջաններում, իսկ Գյումրում ընտրել էր ճանապարհների, ուրեմն բարեկարգման հետ կապված, ու բոլորը զուգորդած շրջակա միջավայրի մակրությունը ներառելով որպես կարևորագույն խնդիր։